Շնորհակալ եմ, մեծարգո նախագահող, քանի որ հնչեց երկու հարց զինված ուժերում արկա վիճակագրական տվյալների մասին, և ես խոստացա հաջորդիվ իմ եզրափակիչ ելույթում անդրադառնալ դրանք և ընթերցել ներկայացված տարեկան հաղորդումից, թույլ տվեք օգտագործել այս ժամանակը և ներկայացնել վիճակագրությունը. 2022 թվականի ընթացքում զինված ուժերի և այլ զորքերի զորամասերում արձանագրվել է 4570 դեպք, նախորդ տարվա 6195-ի դիմաց, նվազում է արձանագրվել 1625 դեպքով կամ 26.2%-ով։ Արձանագրված դեպքերից 2874-ը կամ 63%-ը եղել են պատահարներ, 2021 թվականին պատահարների թիվը կազմել է 4060, 1696-ը կամ 37%-ը հանցագործություններ, 2021 թվականին այդ թիվը կազմել է 2072, այդ թվում 1028-ը կամ 61%-ը զինվորական հանցագործություններ են, 688-ը կամ 39%-ը այլ ընդհանուր բնույթի հանցագործություններ։ Ստեղ մի փոքր պարզաբանեմ, քրեական օրենսգրքում կա հատուկ բաժին գլուխ, որը նվիրված է հենց զինվորական հանցագործություններին, սրանք հատուկ սուբյեկտ պահանջող հանցագործություններ են, և զինծառայողները կարող են քրեական պատասխանատվության ենթարկվել նաև քրեական օրենսգրքի այլ հոդվածներով, օրինակ հափշտակություններով, ճանապարհատրանսպորտային երթևեկության կանոնները խախտելու հետևանք առաջացնող խախտումների համար, սրանք համարվում են այլ ընդհանուր բնույթի հանցագործություններ։ Հարց հնչեցվեց նաև մահվան դեպքերի հետ կապված, նշեմ, որ 2022 թվականի ընթացքում ծառայության հետ կապված մահացել է 32 զինծառայող, 21 թվականին թիվը 42-ն էր, որոնցից հակառակորդի կողմից սպանություն 14 դեպքով, ավտովթարից 2 դեպք, անզգուշությամբ ինքնասպանության հասցնելը 1 դեպք, մարտական հերթապահություն գրելու կանոնները խախտելու հետևանքով 3 դեպք, հիվանդությունից 4 դեպք, զենքի հետ վարվելու կանոնները խախտելը 2 դեպք, ինքնասպանություն 4 դեպք, ականի պայթյուն 1 դեպք և 1 սպանության դեպք։ Խոսեցինք նաև պարոն Քոչարյան, թե ինչն է նպաստում ի վերջո հանցավորության աճին, տվյալ դեպքում նվազմանը իհարկե, քանի որ այս առումով վիճակագրության փոփոխություն ունենք և 21 թվականի համեմատ նվազում է տեղի ունեցել հանցավորության, մենք հատկապես բռնությամբ զուգորդված հանցագործությունների մասով վերլուծություն ունենք, դա հաղորդման 80 էջում է զետեղված, շատ ընդհանրական, բայց կարծում եմ բովանդակային ձեր հարցին պատասխանող, որ բռնությամբ զուգորդված հանցագործությունների պատճառների և պայմանների թվում շարունակում է էական տեղ զբաղեցնել զինծառայողի վարքագիծն ու փոխհարաբերությունը կանոնակարգող նորմերի նկատմամբ ոչ պատշաճ վերաբերմունքը, որը անձանց մոտ ձևավորված է լինում դեռևս նախքան զորակոչը և շարունակվում է զորակոչվելուց հետո։ Ցավոք սրտի, զորամասերում մենք չունենք անհանդուրժողական վերաբերմունք նման վարքագծին, ցավոք սրտի ունենք դեպքեր, երբ ընդհակառակը նման վարքագիծը շարունակում է ամրապնդվել ու խրախուսվել և արդյունքում հանգեցնում է հանցավոր հետևանքների, այդ թվում մահվան ելքով։ Ցավոք սրտի նման վարքագիծ ունենք սպաների շրջանում և դրանք վերացնելու ուղղությամբ ջանքերը խիստ անհրաժեշտ են։ Այս մասով մենք նաև պաշտպանության նախարարության հետ ենք շատ սերտ աշխատում, անընդհատ միջնորդությունների ձևով ուղարկում ենք մեր կողմից բացահայտված վերհանված խնդիրները, այն դեպքերում, երբ քրեական պատասխանատվության հարց հանգամանքը չի հիմնավորվում սպայի վարքագծում, մենք ամեն դեպքում պաշտպանության նախարարին տեղեկացնում ենք, որ նմանատիպ վարքագծ ունենք, շատ խիստ վերաբերմունք ունենք հափշտակությունների դեպքերին, որոնք վերաբերում են վարելանյութին, և այս մասով էլ, եթե դատախազական ակտեր են կիրառվում, օրինակ միջին ծանրության հանցագործություն է և առաջին անգամ է կատարվել, գործուն զղջալու հիմքով դիցուկ և վնասը վերականգնելու հիմքով դատախազական ակտ է կիրառվում, միևնույնն է պաշտպանության նախարարը տեղեկացվում է դեպքի վերաբերյալ, որովհետև կարծում ենք, որ սա համակարգային առումով նաև պետության քաղաքականության մաս պետք է կազմի։ Պարոն Խաչատրյան, անդրադառնալով ձեր կողմից բարձրացված հարցադրմանը դատախազության լիազորությունների հետ կապված, զուտ քննարկելու և մտածելու տեսանկյունից մեր առաջարկն է հենց այդ հանձնարարությունների հետ կապված հարցը քննարկման առարկա դարձնել, որովհետև այստեղ կարծիքները երկատված են և հեղինակների մոտ, և տեսաբանների ու պրակտիկների մոտ, թե արդյոք քնչական բաժնի պետն է, որ հանձնարարություն տալու սուբյեկտը և դատախազը միայն ինչ-որ բանավոր կարծիքներ պիտի արտահայտի կամ ուղղակի պետք է չհաստատի փաստաթուղթը դրանով վերադարձնի հետ վարույթն իրականացնող մարմին, այսպիսով
ձգձգելով վարույթը, բացի դրանից քրեական հետապնդում հարուցելու գործառույթի հետ կապված ես կարճարկեմ, որ քննարկումներ ունենանք հասկանալու համար, թե քնչական մարմինները եւ դատախազական մարմինները այս գործառույթի առումով ինչ չափի կոմպետենցիաներ ունեն, որտեղ է ավարտվում քննիչի կոմպետենցիան եւ սկսվում դատախազինը, նաեւ քննության ժամկետների հետ կապված նախկինում մենք Երկամսյա ժամկետ ունենք, որի ընթացքում ներկայացվում էր հանախակնությունը երկարացնելու համար գործը ներկայացվում էր դատախազին, հիմա այդ ժամանակապակումը չունենք ժամկետային եւ դատախազները սեփական նախաձեռնությամբ են գործերը պահանջում ուսումնասիրության։ Այս առումով իհարկե փորձում ենք համակարգված ժամանակացույց ունենալ յուրաքանչյուր դատախազի սեղանին, բայց կարծում ենք, որ ժամկետային որոշակի հստակեցումներն այստեղ եւս ի նպաստ կաշխատեն քրեական վարույթների արագությանը եւ բովանդակությանը։ Տիկին Բաթյան, շնորհակալ եմ ձեր դիտարկումների համար։ Հիրավի, մենք վերջին ամիսներին շատ արդյունավետ ենք միասին աշխատել եւ մենք շարունակելու ենք մեր լիազորությունների շրջանակներում աջակցել ձեր օրենսդրական բարեփոխումներին, որտեղ կարծում ենք, որ ընտանեկան բռնության մասով կանխարգելումը առաջնային է, բացի դրանից մտնոլորտ ընտանիքում խիստ կարևոր է անձի ձևավորման եւ հետագայում դեվիանտ վարքագծի կանխման տեսանկյունից։ Այս առումով մենք իհարկե, եթե դուք դեմ չեք, միասին կաշխատենք վիճակագրության վարման կանոնների մասով, հատկապես այդ բաղդատման անհրաժեշտությունը, որ դուք նշում եք, մեզ համար էլ է կարևոր երեխաների եւ խոցելի խմբերի մասով։ Լրիվ համաձայն եմ ձեզ հետ, հատկապես քի կենտրոններում պահվող երեխաների եւ տարեցների մասով, նաեւ իմ անձնական վերաբերմունքն է եւ դատախազության վերաբերմունքն է այս կառույցների նկատմամբ։ Եթե նկատել եք, մենք պարբերաբար ընտեղ եւ պետական շահերի պաշտպանության հայցերի շրջանակներում եւ քրեական վարույթների շրջանակներում շատ ու շատ իրենք եւ նույնիսկ փոքր գումարների հետ կապված միևնույնն է հանրային իրազեկում ենք անում եւ ինքներս էլ շատ աշխատում ենք հետևողական լինել։ Ինքնասպանությունների հետ կապված հարցը քննարկվել է նաև հանձնաժողովում եւ այս մասով մենք եւս որոշակի անելիք ունենք պատճառը հետևանքային կապերը վերհանելու եւ այն ոչ ստրեսակայուն հանգամանքները վերհանելու ուղությամբ, թե այ որն է պատճառը, որ մարդը ի վերջո գնում է աուտոագրեսիայի ինքը իր նկատմամբ իր կյանքին վերջ տալու ձևով, հա՞։ Այս մասով էլի շնորհակալ կլինենք, եթե միասին կարողանանք աշխատել եւ որոշակի ձևաչափ ունենանք այս ստացված տեղեկատվությունը մշակելու։ Տեղեկատվությունն իհարկե անծայրացիր է, կարևոր է, որ այդ տեղեկատվությունը միասին համակարգված ճիշտ մշակենք։ Չեմ ուզում շատ չարաշալ ժամանակը, ինձ թվում է ես այսօր արդեն բավականաչափ բոլորի համբերությունն ու ժամանակը չարաշահեցի եւ սպառեցի, ընդհանրապես ուզում շնորհակալություն հայտնել հարցերի համար, կան իհարկե բազմաթիվ հարցեր եւ ես ուրախ եմ, որ դատախազության գործունեությունը հետաքրքրություն է առաջացնում եւ ես ուրախ եմ, որ մեր տերմինաբանությունը սկսում է հաճախ հնչել տեսալեսողական մեդիայից եւ նաեւ մարդկանցից, որոնք ապրում են Հայաստանում, որոնք հետաքրքրված են Հայաստանի ապագայով ու ճակատագրով։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև իմ իրավանախորդին, պարոն Դավթյանին, որովհետև ինչպես նշեցի, աշխատանքը, որը կատարվել էր, առավելապես կատարվել էր իր պաշտոնավարման օրոք, ես վերջին 2.5 ամիսն եմ ըստեղության հասցրել ներգրավել աշխատանքներին եւ մեր պատասխանատվությունը եւ հանձնառությունը նույնն է, լինել լոկոմոտիվ եւ մեր լիազորությունների շրջանակում անել առավելագույնը իրավակարգի եւ օրինականության ամրապնդման տեսանկյունից։ Շնորհակալ եմ։